Էլեկտրոնային մատյաններ կիրառվել են դեռևս 2 տարի առաջ մայրաքաղաքի 2 դպրոցում հաջող փորձաշրջան անցնելուց հետո միայն։ Այս պահին այն կիրառվում է 56 դպրոցում, կես ամսից կավելանա եւս 50-ը։ Էլեկտրոնային մատյանների միջոցով ծնողները հնարավորություն ունեն տանը կամ աշխատավայրում ծանոթանալ երեխաների առաջադիմությանը առաջադրանքներին։ Երևանի թիվ 77 դպրոցում էլեկտրոնային մատյաններ կիրառվում են անցյալ տարվանից։ Այստեղ, ինչպես այլ կրթօջախներ, գնահատականը համակարգիչ էին մուտքագրում դասարան.am ծրագրի աշխատակիցները, հիմա սակայն դրանով պետք է զբաղվեն ուսուցիչները։ Ես տիրապետում եմ համակարգչին եւ կարող եմ կատարել այն աշխատանքը, որը դա կարեւոր է եւ պարտադիր է, որը պահանջում է դպրոցը, բայց ցավոք սրտի ոչ բոլոր ուսուցիչներն են տիրապետում։ Եվ մի մինուսն էլ նաև, որ երկրորդական աշխատանքի ուսուցչի համար ժամանակի առումով բոլորս էլ համաձայն ենք, որ քայլենք նոր տեխնոլոգիաներով։ Մենք ինքներս էլ ենք տանը զբաղվում համակարգիչով, որպեսզի կարողանանք հեշտ լինի։ Չնայած ուսուցիչները լրացուցիչ աշխատանք կկատարեն, սակայն գործը կհեշտանա կիսամյակի ավարտին։ Քառորդները կհաշվարկի համակարգիչը, իսկ երեխայի միջինացված գնահատականին ծնողները կծանոթանան ամեն օր։ Գնահատականները մատյան մուտքագրելը ուսուցիչներից կխլի 3-ից 5 րոպե։ Նշենք, որ համակարգչին միանալով ծնողները կտեսնեն միայն իրենց երեխաների գնահատականը։ Մեկ այլ հարցի մասին, որ դպրոցում նշեցին, այն է, որ ոչ բոլոր աշակերտները տանը համակարգիչ ունեն։ Դեռևս Հայաստանում եւ համակարգիչների, այսինքն համակարգիչներով հագեցվածությունը եւ համացանցից օգտվելը դեռևս այդքան էլ բարձր մակարդակի չէ, բայց կարող եմ ասել, որ արագ տեմպերով է աճում, շատ արագ տեմպերով է աճում։ Այսօր արդեն յուրաքանչյուրը, նույնիսկ եթե տանը չունի համակարգիչ, ապա ունի բջջային հեռախոս, որից հնարավորություն ունի մուտք գործել դեպի համացանց։ Քանի որ իմ ծնողները աշխատում են եւ չեն կարողանում շաբաթվա ընթացքում մի քանի անգամ այցելել դպրոց եւ դասարան.am-ի շնորհիվ նրանք կարողանում են ծանոթանալ իմ գնահատականների հետ։ Այս պահին ուսուցիչները վերապատրաստվում են։ Իզաբելա Հովանիսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։